Ողջույն, իմ շատ սիրելի հետևորդներ։ Այս համեղ ուտեստներով լի սեղանի համար ինձ պահանջվեց ընդամենը 2 ժամ։ Հերթականությամբ եմ սկսել, որ պիսի араք հացնեմ, երեխաներս գնացել են մեգամոլ խաղալու, մինչև վերադառնան, սեղանը արդեն պատրաստ լինի իր ուտեստներով։ Ուրեմն, բայց ներկայացնելու եմ այստեղ այս գազարով աղցանի պատրաստման եղանակը։ Անդամեն գազարը երկար տեսքով քերում ենք, ավելացնում ենք մաղադանոս, սխտոր, սև պղպեղ, աղ և լրացնում ենք թթվասերով ուมายонеզով։ Թարմ բաղադրիչներով աղցանը կարելի է ասել շատ համեղ է ստացվում, շատ թեթև։ Խառնելուց հետո մի թեթև ջուր է դուրս տալիս եւ ավելի հյութեղ է ստացվում։ Ահա, սիրելիներս, աղցանը պատրաստեցի, վերջացրեցի։ Այստեղ կրկնակի լույս եմ միացրել, որ պիսի գույներն ավելի վառ լինեն, բայց հակառակն է ստացվել ինչև է արդեն նկարել եմ, վերջացրել եմ, չէի կարող տեսանյութը ճեղարկել, ուզում եմ ներկայացնեմ։ Այստեղ լցրեցի նոր պատրաստած գազարով աղցանը, այս միուս կողմում գավելացնեմ կարուխով աղցանը։ Կարուխով աղցանը պատրաստել եմ սառեցած կարուխով։ Տավարի եփած կտրատած մսով Ավելացրել եմ թթու վարունգ, կարտոֆիլ, գազար, ձու, ծվի մի այս սպիտակուց է, եթեպես ասած, եւ թթվասեր ու այնտեղ համեմունքները՝ մաղադանոս, ծև բղպեղ։ Մի քիչ էլ կարմիր բղպեղ եմ ավելացրել։ Հիմա այստեղ մի թեթեւել կձևավորեմ սովորական մեր ճաշելու սեղանն է։ Ահա։ Սա աղցանները։ Ուրեմ սիրելիներս ոչինչ էվ տուն եկա, աղջիկս հավի միսը ճիշտն ասած արդեն լավ باستուրմա էր դրել։ Ես արակ դրեցի ջերոցը։ Միսը ջերոցում եփվում է, այնտեղ Երկու հացի խմոր ունեի, հանելem, գնդելem, մինչև հավը կտապակվի, գները պատրաստ կլինեն կդնեմ ու կթխեմ։ Այդ ընթացքում խաշելem թեյուկը, տապակելem ձվով։ Այդ ընթացքում գազի վրա եփելem նաև գարուխով աղցանի մթերքները։ Երկու ժամում պատրաստելem երկու տակու տեստ, երկու աղցան Սինդերիքի թթու են պատրաստել քացախով եւ աղով, ահա խաշել եմ, ընդամենը քացախ ու աղ եմ արել։ Երկու տակ հաց եմ թխել եւ արդեն տեղավորել եմ ապսեների մեջ, որ երեխաները զան ու ուտտվեն։ Սա իմ ամենօրվա հացն է, որը օրը որ երկու հատ ապտա դիր քխում եմ։ Մի խոսք ողვენ տեղ ունեմ ելի ավելացնելու սառը ուտեստներ։ Խմորեղենն էլ արդեն թխած էր, աղջիկս էր թխել մրշնաբուն, տե մինչև իրենք էլ մեգամոլից կվերադառնան, արդեն համեղ կսնվենք։ Շնորհակալ եմ, որ ինձ դիտեցիք։ Ցանկության դեպքում դուք ել կարող եք երկու ժանվա ընթացքում այսքան ուտեստ պատրաստել եւ դիմավորել ձեր ընտանիքի անդամներին համեղ ուտեստներով։ Բոլորիդ ուրախ եւ խաղաղ օր եմ մաղթում եւ ասում ցտեսություն։